Սիրելիներս, ողջույն։ Այսօր ամենապարզ բաղադրիչներից պատրաստում ենք շատ համեղ աղցան։ Երկու հավի կրծքամիսը նախապես եփում ենք աղաջրի մեջ ու մանրացնում։ Հավի կրծքամիսը կարող եք հարել հարիչով, այդպես ավելի հեշտ ու արագ է մանրացվում։ Այնուհետև հարկավոր է տապակել գազարը ու եգիպտացորենը։ Մարմանդ կրակի տակ գազարը տապակում ենք մոտ 5-6 րոպե, համեմում սև աղացած պղպեղով և աղով, լավ խառնում ու կրակը անջատում։ Թողնում ենք սառչի, նոր ավելացնում աղցանի մեջ։ Ես օգտագործել եմ 2 հատ միջին չափի գազար։ Որից հետո մարմանդ կրակի տակ տապակում ենք 1 տուփ եգիպտացորենը մոտ 5 րոպե։ Հնարավորինս ազատում բուսայուղից, սառեցնում ու ավելացնում աղցանի մեջ։ Ավելացնում ենք նաև ցեզար աղցանի համար նախատեսված սոուսը, մի փոքր մանր կտրատած սամիտ, լավ խառնում ենք և վերջ, մեր շատ համեղ աղցանը պատրաստ է։ Կարող եք ձևավորել ու մատուցել այնպես, ինչպես որ կցանկանաք, իսկ ես ձևավորեցի թթվասերով, նանայով և հատապտուղներով։ Սիրելիներս, պահպանեք այս բաղադրատոմսը, կիսվեք ձեր ընկերների հետ և եթե հավանեցիք, ապա անպայման լայքեք, բաժանորդագրվեք իմ տնական բաղադրատոմսեր ալիքին ու հետևեք իմ նոր և համեղ բաղադրատոմսերին։ Մինչ նոր համեղ հանդիպումներ։